Ասում են շատ էր սիրում աշխատել և օգտակար լինել։ Ծայրահեղեր, ծայրահեղ պարտաճանաչ, ծայրահեղ խիստ ու սիրալիր, ծայրահեղ գործին ու ծայրահեղ ընտանիքինը։ Որդիներն ասում են աշխատանքի վայրում տպավորություն կլիներ, թե ընտանիք չունի, այդքան նվիրված էր, բայց երբ տանն էր ընտանիքում, դժվար էր կռահել, որ աշխատող կին է։ 2020-ից երկրային կյանքից հեռացած պրոֆեսոր Նելլի Խոստիկյանը բժշկական համալսարանի նախաձեռնած վերադարձ ծրագրով կշարունակի ապրել սիրելի բուհում։ Երևանի պետական բժշկական համալսարանում բացվեց Նելլի Խոստիկյանի անվան լսարան։ Մայրս ամբողջ կյանքով կապված եղել համալսարանի հետ, և ես ինչքանից հիշում եմ, ես նույնպես եղել եմ կապված իրամիջոցով, և փոքրից միշտ եկել ենք, մասնակցել եմ այս լսարանները, գիտեմ անգիր, հին շենքի, և շատ հպարտ եմ, որ իր անունով կկոչվի լսարանը, և միշտ կապված կլինի համալսարանի հետ։ Ձերների գեննային հիշեմ հարցնելով, Մարկոյի կյանքում իհարկե հավացել է շատ մեծ դեր, որպես բացառիկ գիտնական և մասնագետ, որպես պահանջկոտ, բայց նույն ժամանակ շատ մարդկային, բարձր հետաքրքրություններ դրսևորող իր մասնագիտական դաշտում, բայց երբեք չմոռացող իր գեղեցիկ ավանդույթներն ու այն դպրոցը, որտեղից նա իր մասնագիտական ուղին է սկսել, և որպես այս համալսարանի նվիրյալ։ Որպես մասնագետ շատ զգույշ է եղել, մտերիմներն են պատմում ընկերները, որ տասնամյակներով միասին են աշխատել, պատասխանատու էր արժանի կոչմանն ու պաշտոնին։ Հանրապետության գլխավոր ախտաբանին շարունակում են հիշել որպես զուսպ ու քչախոս անձնավորություն։ Խաղակ երեք հիմնական իմաստ ուներ կյանքում, երեք հիմնական առաքելություն։ Մեկը դա ընտանիքն էր, երկրորդը դա աշխատանքն է, իհարկե, որը բարեկամաց էր գիտություն և կրթություն, այդ երեք հիմնական իմաստներ իրականում։ Դե ոնց հաստացվել է իմաստները, արդեն դուք լեզնեք, բայց կարծում եմ, որ այս բացումը, այս դալիճը և անվանակոչությունը արդյունքն այդ երեք կյանքի սկզբունքն է։ 1965-ից մինչև կյանքի վերջ ղեկավարել է բժշկական համալսարանի ախտաբանական անատոմիայի և կլինիկական մորֆոլոգիայի ամբիոնը։ ԱՄՆ կենսագրական ինստիտուտի կողմից ճանաչվել է տարվակին և տարվակին մասնագետ, պարգևատրվել է բժշկական համալսարանի ԱՄՆ նոր հազարամյակի պատվո ոսկե մեդալներով։